Փլուզումներ Արադիան հետևանքով փակ եւ դժվարանցանելի ավտոճանապարհներ հանրապետության ամբողջ տարածքում։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության 911 ահազանգման կենտրոնում վերջին օրերին զանգերը չեն դադարում։ Օպերատիվ իրավիճակին ծանոթ են ծառայության աշխատակիցները։ Քաղաքացիներին հուզող ամենաշատ հարցերը կապված են միջպետական եւ ներհամայնքային ճանապարհների անցանելիության հետ։ Հիմնականում ժողովրդին հետաքրքրում է դեպի Երևան տանող մայրուղու վիճակը։ Այս պայդուրությամբ ճանապարհան անցանելի է Գորիս հատվածից դեպի Զանգեր հատվածը, Լիսագորի հատվածը դժվար անցանելի է, մոտ 15 սանտիմետր սառույցա եւ ներկապահին էլ տեղումներա, բայց մաքրման աշխատանքները իրականացնում են ճանապարհի շինարարական ընկերությունների կողմից։ Անցած շաբաթվա ընթացքում 911 ահազանգման կենտրոնում գրանցվել է 951 ահազանգ, Դյան Արատ տեղումների հետ կապված ահազանգերի թիվն աճել է։ Շրջաններում է ահագին ահազանգեր գրանցվել, կոնկրետ 5 շենք շինությունների, շենքային պայմանների, վատթար պայմաններում գտնվող շինությունների փլուզման հետ կապված, ինչու՞ չէ բնակելի տների, ու այս դեպքում նույնպես փրկարարները արձագանքել են։ Միայն այսօր փրկարարները հասցրել են շրջաններում տարբեր դեպքի վայրեր մեկնել մի քանի անգամ։ Ասկերյանի շրջանի Շոշ համայնքում փրկարարները տարհանել են արգելափակման մեջ հայտնված մեքենայի ուղևորներին։ Մարտունու շրջանի Եմիշճան գյուղում մասնակի փլուզվել է բնակելի տանտանիքը։ Նմանատիպ եւս մեկ դեպք գրանցվել է Ծովատեղում։ Այստեղ փլվել է նաեւ 3 անասնաֆերմայի տանիք։ Նկարահանման պահին հերթական ահազանգը ստացվեց, այս անգամ Ասկերյանի շրջանի Սսնեք գյուղից։ Հիվանդի տեղափոխում էր Սզնեք համայնքում, խումբը մեկնեց, որ բնակչությանը օգնություն ցուցաբերի, ուժեղացված ծառայությունա ձյան պատճառով ընթանում այս պահին, բոլոր փրկարները պատրաստ են կանչին։ Ձյան Արատ տեղումներով պայմանավորված նաև ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնում են ավելացել զանգերը։ Այս օրերին հիմնական ահազանգերը կապված են ճանապարհատրանսպորտային պատահարների հետ։ Անցած շաբաթվա ընթացքում հենց ձյան տեղումների պատճառով 28 պատահար է գրանցվել, որից 27-ը բարեբախտաբար եղել է նյութական վնասով, 1-ը մարնական, բուժհաստատություն են դիմել 2 քաղաքացի, առողջական վիճակը գնահատվում է բավարար։ Մյուս բոլոր դեպքերում եղել են նյութական վնասով։ Մեկ օպերատիվ խմբով ուժեղացվել է նաև Ստեփանակերտ Շուշի Բերձոր միջպետական մայրուղու սպասարկումը։ Օպերատիվ խումբը տեղում կլինի պատահարների դեպքում արագ արձագանքելու նպատակով։ Անի Ավանեսյան, Դավիթ Հարությունյան, Օր լրատվական,